Ողջույն, սիրելի ուսուցիչներ։ Հաճախ մեր կողմից ուղարկված նամակները ձեզ մոտ կարող են հայտնվել սպամում կամ այս պրոմոակցիաներ, սոցիալական բաժին, ափդեյթներ, այս բաժիններից որևէ մեկում, որովհետև մենք ավտոմատացված ենք ուղարկում նամակները ու հազարավոր ուսուցիչների ենք միաժամանակ ուղարկում։ Եթե դուք ցանկանում եք, որպեսզի մեր նամակները ձեզ մոտ հայտնվեն ինբոքսի մեջ, հիմնական նամակների բաժնում, խնդրում եմ հետևեք հետևյալ քայլերին։ Նախ, եթե այս պրոմո ակցի, social, updates այս բաժիններում է հայտնվում, սա ևս համարվում է inbox, խնդրում եմ միշտ ստուգեք այս բաժինները։ Կարող եք սեղմել այս աստղանիշ կոճակին, որպեսզի Gmail-ը հասկանա, որ մեր նամակը ձեզ համար կարևոր է ու հավանական է, որ դրանից հետո ինքը աստիճանաբար, եթե այդպես աստղանիշ շարունակաբար նշենք, կհայտնվի ինբոքսի մեջ։ Բոլոր բաժինները այստեղ ստուգում ենք։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ այս unsubscribe կոճակին երբեք չպետք է սեղմեք։ Եթե հանկարծ սեղմեք, մենք դրանից հետո ձեզ չենք կարողանա նամակ ուղարկել, քանի որ ձեռքով չենք ուղարկում, համակարգն է ավտոմատ ուղարկում։ Եթե դուք ապա բաժանորդագրվում եք, այսինքն թեկուզ միամիտ այս unsubscribe կոճակին սեղմում եք, նշանակում է, որ դուք ապա բաժանորդագրվում եք մեր նամակներից, չեք ցանկանում, որ մենք ձեզ նամակ ուղարկենք։ Այդպիսի ուսուցիչներ ունեցել ենք, բայց հետո պարզվել է, որ պատահաբար են կպել այս կոճակին, բայց մեկ ա, մենք հետո չենք կարողանում այդ մեյլը ավելացնել ցանկում, որովհետև Gmail-ը շատ խիստ է, ինքը ասում է, որ ուսուցչին մեր նամակը հետաքրքիր չէ։ Հիմա, եթե սպամի մեջ է մտել նամակը, այստեղ կարող ենք լրացուցիչ մեկ այլ քայլ անել, որպեսզի վստահ լինենք, որ հաջորդիվ ինբոքսի մեջ կլինի։ Ենթադրենք, բացեցինք նամակը, այո, նախ կարող ենք աստղանիշ դնել, էդ էլ ա օգնում, ու բացի այդ, եթե սպամում ա հայտնվում, այս վերևի հատվածում կա move to, տեղափոխել, այս կոճակը, խնդրում եմ ուրիշ տեղեր չսեղմեք, չարխիվացնեք, որ չկորչի նամակը, այլ այս move to-ի վրա եք սեղմում ու ասում ա սպամից որ բաժինն եք ուզում տանել ու սեղմում ենք inbox, входящие, որպեսզի նախ սպամից տեղափոխենք inbox-ի մեջ, երկրորդը, տեսեք, եկավ հայտնվեց այստեղ, երկրորդը, որպեսզի հաջորդիվ նամակները հայտնվեն մեզ մոտ, երբ մենք ինչ-որ բան ենք հայտարարել, օրինակ, նորարարական համայնքը որ ստեղծել ենք, շատ-շատ ուսուցիչների, 5000 ուսուցչի մոտ նամակ ենք ուղարկում, որի մի մասը նամակները չեն բացում, հավանաբար պատճառը սա է, որ այս promotion, social, updates, այս բաժիններից մեկում ա հայտնվել։ Դրա համար խնդրում եմ, ովքեր ցանկանում են AI-ի մասին ամենավերջին նորություններին տեղեկանալ, մեր անվճար վեբինարներին, նյութերին, ապա ուշադիր եղեք, այս աստղանիշները դրեք և եթե սպամում ա, սպամից էլ բերեք, տեղափոխեք inbox-ի մեջ, որպեսզի հաջորդիվ արդեն մեր նամակները ստանաք, բայց մեկ ա դուք պարբերաբար ստուգեք նաև այլ նամակներ, այլ տեղեր, բաժիններ, մինչև որ արդեն հասկանաք վերջնական inbox-ի մեջ եք ստանում, քանի որ մենք նաև շատ հղումներ ենք տեղադրում սովորաբար հոդվածների կամ YouTube-յան ալիքի և այլը, այդ ա պատճառներից մեկը նաև, որ այս promotion կամ social բաժինների մեջ ա մտնում։ Ամեն դեպքում վստահ եղեք, որ եթե ձեր մեյլը տվել եք մեզ որևէ նպատակով, ապա մենք ձեզ նամակները ուղարկում ենք, մնում է ձեր Gmail-ը բացելիս ստուգեք տարբեր բաժինները, այս քայլերը կատարեք, որպեսզի մշտապես հետևեք մեզ ու AI նորություններին։ Շնորհակալություն։